Առավոտ լուսո, արեգակ նարդար, ար ի լույս ծակյա, բխում նիհորե, բխյա ի հոգվոս, բան քեզ ի հաջոս, գանձդ ողորմության, գանձիտ ծածկելոց, գտող զիս արա, դուրն ողորմության, դավանողիս բաց, դասեցո վերոցն, երյակ միություն, եղելոց խնամող և ինձ ողորմյա, զարդիր տեր օգնել, զարդեցոս թմրյալս, զվարդնոց նմանիլ, էդ հայր անսկիզմ, էակից որդի, էմիշտ սուրբ հոգի, ընկալ զիս գթաց, ընկալ ողորմած, ընկալ մարդասեր, թակավոր պարյած, թողությանց տվող, թող ինձ սանցանս, ժողովող բարյած, ժողովյա և զիս, ժողովս անդրանկած, իքեն տեր հայցեմ, իմ արդասիրետ, ինձ բժշկություն, լերկյանք մերելոց, լույս խավարելոց, լուծանող ցավոց, խորհրդոց գիտող, խավարիս շնորհյա, խորուրդ լուսավորդ, ծնուն թոր ծոցո, ծածկելոյս ստվերավ, ծագյա լույս փառած, կենարար փրկիչ, կեցոս մերյալս, անգնյա սկլորյալս, հաստյա հավատով, հաստատյա հույսով, հիմնեցո սիրո, ձայնիվ սաղաչեմ, ձերոք սպաղատիմ, ձիր բերյած շնորհյա, ղամբարմամբ լուսո, ղեկավար ճարտար, ողյալս ամրացո, ճառագայթ փառած, ճանապարհ ինձ ցույց, ճեպյալ ի երկինս, միածինդ հոր, մոտ զիս զարագաստ, մաքուր հարսանյաց, յորժամ գաս փառոք, ահագին ավուրն, իջյած զիս Քրիստոս, նորոքող հնությանց, նորոքյա և զիս, նորոք զարդարյա, շնորհատու բարյած, շնորհյաս քավություն, շնորհյաս թողություն, ուրախացո տեր, ոգվոս փրկությամբ, որվաս նեմի սուղ, չար մշակողին, չար սերմած նորին, չորացոս պտուղն, պարքևիչ բարյաց, պարքևյա իմոց, պարտյաց թողություն, ջուր շնորհյա աչացս, ջերմ հեղով ըլղարտոսը, ջնջելս հանցանս, ռետինդ քաղցով, ռամ հոգվոս սրբով, ռահ ցույց ինձ լուսո, սեր անուն Հիսուս, սիրով քո ճմլյա, սիրտ իմ քարեղեն, վասն գթության, վասն ողորմության, վերստին կեցո, տենչալվոտ տեսլամ, տուր ինձ հագենալ, տեր Հիսուս Քրիստոս, ռաբունդ երկնավոր, ռոտեա զաշակերտս, ռամից երկնայնոց, ցող արյան քո տեր, ցողյա ի հոգիս, ցնծասցե անձնիմ, ոցյալս մեղոք, ոցյալ աղաչեմ, ուսել ինձ բարիս, հրկիչ բոլորից, ությա զիս փրկել, փորձությանց մեղած, քավիչ հանցանած, քավյա զորնաբանս, քեզ երգելս փառս,
աստվածածնին բարեխոսությամբ, հիշյա Տեր և ողորմյա։